Թբիլիսյան փողոցի վրա նոր ջրատարահամակարգի անցկացման աշխատանքների արդյունքում վնասվել է գործող ջրատարը, ինչի պատճառով ջուրը գետնի տակից հոսում է։ Հոսքը կարող է հանգեցնել ինչպես ջրային պաշարների կորստի, այնպես էլ ենթակառուցվածքային վնասների։ Նինոծմինդա քաղաքի Թբիլիսյան, Խոջաբեկյան փողոցների հատման հատվածում փորելու ժամանակ տեխնիկան վնասել էր գործող ջրագիծը։ Այս ամենի հետևանքով մեկ շաբաթից ավելի վերոնշյալ փողոցի երկայնքով ջուրն աննպատակ հոսում է, իսկ հորը օրեցօր լցվում է ջրով։ Այն մեծ խնդիր է առաջացնում բնակիչների համար։ Չէ՞ որ մեր շրջանում առանց այդ էլ միշտ առկա է խմելու ջրի խնդիրը, իսկ նման դեպքերում լինում է ջրային մեծ պաշարների կորուստ։ Տեղեկացնենք նաև այն մասին, որ այսօր էլ տվյալ աշխատանքներով զբաղվող ընկերության բանվորները ակտիվ տեմպերով աշխատում էին Դավիթ Շինարար փողոցի վրա։